Հարիրեգո սիրելներ այնպես ինչպես միշտ այսօր եւս եկեք սկսենք դերունական աղոթքով եւ ինչպես Քրիստոսին սորվեցուց իր աշակերտներուն եւ այսօր մեզ մը յուրաքանչյուրին եւ կսե երբ աղոթեք այսպես աղոթեցեք եւ ասեք հայր մեր որ հերգինս է սուրբ եղիցի անունքո Եկեսե արքայություն քո եղիցին գամքո որպես հերգինս է վերգրի ըս հաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր Եվ թող մեզ զբարդիս մեր, որպես եմ մեկ թողունք մերոց բարդաբանած, և մի դանիրս մեզի փորձություն այլ բրգյազ մեզի չարեն, զիքոյ արկայություն և զորություն և պարք հավիդյանս հավիդենից ամեն, իմաստություն հոր Հիսուս դուր մեզ իմաստություն, սպարիս խորհել և խոսել և կործել առաջի քո համենայն ժամ, իչար խորրթոց իպանից և իկործոց բրգյազ մեզ, Եվ ողորմյա քո արարածոց և մեզ սպազմամեղացս, ամեն։ Թող աղոթքի շարունակությունը լասիրելներ 119-րդ Սաղմոսը երիտասարդ մի ինչով գրնային զինք մաքուր բահել, եթե ոչ քու խոսքերդ գործադրելով, ամբողջ սրտով գուզեմ քեզի հնազանդիլ, մի ցկեր որ բադվերներդ խոդորիմ Խոսքդ սրտից մեջ պահեցի, որբեսի չլա, որ քեզի թեմ մեղանչեմ, օրդնյալ ես թունդեր, սորվեցուր ինձի քու կանոններդ, շրթունքներս անտատար պիտի գրտնեն, պերնետ թուրս եկած ամեն մեկ վջիր, հաջույք կարնեմ, բադվիրաններդ կատարել են, բոլոր տեսակի հարստություններն ավելի, հրահանգներդ են մտածումիս առանցքը, ուսուցումներդ ուշադրությանս արարգան, գանոններդ են ինձի հաջույք դվողը և խոսքերդ փնավ պիտի չմորնամ։ Սիրելներ, թող որ իրապես այս Սաղմոսը աղոթք մտածումի որպես առիթ յուրաքանչյուրինս լա, որպես նաև մենք երբ կսերդենք Աստծո խոսքը, երբ կսերդենք Աստվածաշունչ մատյանը, երբ կսերդենք Արագած գիրքը, սերդենք որպես Աստուծո կողմէ դրված պատվիրան։ Սերդողության ժամանակ նաև ինչպես Սաղմոս 2 գսեք, քու պատվիրաններդ գործադրելով, անոնց մասին մտածելով, անոնք կյանքի գոչելով, ուսումնասիրելով, սերդելով, այդ բոլորը գսե ինձի հաջույք կուտան, քան ոչ մեկ տեսակի հարստություն։ Անորամարալ հաջող, ինչպես միշտ, ըսված, հիշեցված այն արդահայտությունը, որ սերդողությունները բարձավեզ չնենք, որպես ժամ մլեցնելու համար առիթ, Աստվածաշունչը կարդալու համար առիթ։ Այլ ամեն անգամ երբ սերդողություն կնենք սիրելներ, թող իրապես այդ սերդողությունը մեզ մեն յուրաքանչյուրից տնե այնպիսի վիճակի մեջ, ուր հաջույք ստանանք մենք, մեր այդ հոգևոր սնունդը ստանանք, ինչպես եղջերուն ձարավի է չուրի, չուր կփնտրե, որպես իր ձարավը հագեցնե, մեր բարակային այդ սերդողությունները լան իրապես որպես հոգևոր չուրը, այն գենթանի չուրը, որ Քրիստոս խոստացավ դալ, բոլոր անոնց, որոնք իրեն գտիմեն և իր մեկ խնդրեն այդ չուրը, Եվ հետապար թող որ նաև մեր աղոթքը լա, որ այս սերդողություններու ընթացքին Աստված ինք մեզ առաջնորդ է, ինք մեր մտքերը փանա, մեր ականջները, մեր ամբողջ էությունը պատրաստ վիճակի մեջ տնե, որպեսզի ամեն անգամ երբ լսենք իր պատգամները, ամեն անգամ երբ սերդենք Աստվածաշունչ մատյանը, որ իր շունչով կրված, այդ այնադեն այդ բոլորը մեզի տան այդ վայելքը, այդ հաջույքը, այդ պատրաստությունը զինք թիմավորելու։ Որտեղ սիրելիներ Քրիստոս ավարտին պիտի չսե Մատթեոս ավետարանիչի 18-րդ գլուխ 20-րդ համարը ինչ կսեր։ Այդ Քրիստոս պիտի ասե այդ բոլորը որքանով առիթ ընծայեցին քեզի, ինձի, մեր բոլորին, որպեսզի անով մենք պատրաստվեինք։ Ինչպես անցյալ շաբթում գիշերին կսերով, որ ամեն մեկ սերդողություն, ամեն մեկ հատված, որ մենք կսերդենք, կփորձենք սերդել մեր մարդկային կարողության չափանիշով, մեզի դրված շնորհքի չափանիշով,
որ մենք կփորձենք սերվել, այդ սերդողությունները ըլլան գաթիլը բարձավես։ Գաթիլը այն ցեթեն, որպես մեր գանթերի մեջ, մեր այդ լապտերի մեջ, այդ գաթիլ, ամենօրյա գաթիլները կովի քարով գլեցնեն ամբողջ այդ գանթերը, որպես այդ գանթերի լույսը, այդ ցետի ջամփով վար մնա, լուսավոր մնա։ Այսօր հաջող շփոթության մեջ ենք, անորոշության մեջ ենք։ Ինչու՞։ Որովհետև մեր հավատքի գանթերի լույսը սկսած է խամրիլ, սկսած է դգարանալ, եւ այնպես ինչպես համեմատենք, այնպես ինչպես մեր աչքերը կդգարանան, երբ որ խորքի մեջ ինչն է որ կդգարանա, նույն աչքն է, նույն այդ կորձիկն է, որ նույն դեղն է դարավի, բայց ինչն է դգարացած։ Աչքից ներս մտնող այդ լույսն է դգարացած, այսպես ասած այդ կարողությունն է, որ սկսած է դգարանալ, եւ սկսած են հստակ չտեսնել, նույնպես ալ հավատքի կյանքի, մեր այդ լապտերի լույսը, այդ գանթերի լույսը, երբ որ կդգարանա, եւ ինչու կդգարանա գանթերի լույսը, դրամապանությամբ, որտեղ գանթերի մեջ սկսած է բաքսիլ ցետը, երբ որ նվազ ցետ կա, այնտեղ այդ լապտերը նվազ լույս կուտա, երբ որ բավարար եւ քիչ մնալ ավելի ցետ կա, այնադեն ավելի զորավոր լույս կուտա։ Նույնպես ալ հավատքի մեր կյանքը սիրելիներ, այս սերդողությունները թող որ իրավես ըլլան գաթիլ մցետ, սակայն ամեն օրյա, ոչ թե մեկ անգամ համար, ոչ թե ամիս անգամը, ոչ թե տարին մեկ անգամ, ոչ թե դոնական օրեր մինչև, այլ ամեն օրյա գաթիլ մցետ, ավելցնելու մեր հավատքի գանթերի մեջ, որպես այդ գանթերի լույսը վար մնա, բայց ինչու պետք է որ վար մնա, վարած, լուսավոր, որպես մենք կարենանք թիմավորել, փեսան, որ պիտի կա, իր երկրորդ կալուստով, հաղթական, որպես իր հետ նաև ներս տանի մեզ, այն արաքաստը, այն սրահը հարսանեկան, որ պատրաստված է իր և եկեղեցին համար, փեսային ու հարսին համար։ Հետևաբար այս մտածումներով մեր աղոթքը բարձրացնենք առ Աստված, իր ողորմությունը խնդրենք, ամեն բանի առաջ փառք տալու իրեն, իր հայրական սիրուն եւ հոգացությանը, երկրորդ իր մեր խնդրելու, մեր մեղքերուն քավություն եւ թողություն, եւ մեզի տալու արիթ աշխարհության, վերաթարնալու իրեն, անդրադառնալու մեր սխալին, մեր թերություններուն, եւ իր մեր խնդրելու, ինչպես ավազակը խաչակից Հիսուս Քրիստոսի հետ, դառնալով իր եսեր, զիսար հիշե, երբ որ կաս արկայության բտ, մեր ալաղոտ կլա, մեզ ալ հիշե, երբ որ կաս արկայության բտ։ Put
Հարցն մերոց որը բավեն ես նեղելոց դեր որ միա դեր որ միա Iisus părghici mez vor mea. Der ողորմյա, der ողորմյա, der ողորմյա Հիսուս պրգիչ մեզ ողորմյա Ինչպես անցյալին քու ողորմությամբ եւ կտությամբ նայեցար մեզ մեր յուրաքանչյուրին Այսօր նույն խնդրանքը քեզ կներկայացնենք Տեր եւ պրգիչ մեր Հիսուս Քրիստոս Քու ողորմությամբ նայիր ամբողջ աշխարհին Համայն մարդկության Ինչպես դու ինքդ խոստացար եւ ես տսիր, ինձի եկեք դուք բոլորը թողնած եւ բեռնավորված եւ ես ձեզ հանգիստ պիտի տամ։ Քու ճշմարիտ խոստումիդ համաձայն դու պատրաստ ես մեզ հանգիստը տալու։ Բայց մենք դակավին չունենք այդ քաչությունը քեզի գալու։ Դակավին չունենք քաչությունը պատրաստ լալու եւ քեզի վերադառնալու։ Կփնտրենք հանգիստ Կուզենք հանգիստ, բայց դակավին իվիճակի չենք, դակավին պատրաստ չենք, դակավին հրաժարած չենք այս աշխարհեն եւ այս աշխարհի խաբկանքներեն, խաբուսիկ ցանկություններեն։ Ուստի մեր ամոթ խնդրանքն է, որ քու ողորմությամբ նայես մեզ մեր յուրաքանչյուրին։ Քու աստվածային Հայրական սիրովդ թփչից մեզ մեր յուրաքանչյուրի սրտերուն, մտքերուն, հոգիներուն, որոնք մեղքի պատճառով գարձրացած, մեղքի պատճառով փթացած, մեղքի պատճառով նեխած, սակայն թվիր քո աստվածային զորությամբ, որպեսզի փշրես ու ջմլես այդ քարացած սիրտը, միտքը, հոգին Եվ ըստայնմ զղջումով, խոստովանությամբ, հավաշխարությամբ քեզի գալու եւ քու ներկայություն վայելելու քու խոստացած հանգիստիդ մեջ ըլլալու Դու խոսեցար այս բոլորի մասին Դու սկիզբեն պատկամեցիր աշակերտներուդ ըսելով ժամանակներ պիտի կան մեծ նեղության օրը Բայց այդ բոլորին համար նաև դու խոստացար, որ մի վախնակ, որտեղ ես հաղթեցի աշխարհին, քաջ եղեք, զորացեք, վստահեցեք, ապավինեցեք։ Ահա այդպիսի օրերը, որ մենք ապրենք այսօր։ Այդպիսի վիճակներում մեջ ենք, մեզ մեր յուրաքանչյուրը։ Ուստի քեզի գտիմենք, քեզ մենք կխնդրենք, որովհետև միայն դու ես որ գրնաս ճշմարիտ մխիթարությունը տալ, միայն դու ես, որ ճշմարիտ խաղաղությունը գրնաս տալ, միայն դու ես, որ ճշմարիտ հանգիստը գրնաս տալ մեզ մեր յուրաքանչյուրին։ Եվ այնպես ինչպես դու ինքդ ըսիր, սորվեցուցիր, ինչ որ խնդրեք որդիեն, հորմեն որդին անունով պիտի դրվի ցեզի։ Ահավասիկ ու սուրբ անունովդ կխնդրենք Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոս, հորմեն
կխնդրենք հավատքով, վստահությամբ, սիրով, որպեսզի նաև երկնավոր Հայրը ինք իր ողորմությամբ եւ կտությամբ պատասխանեն մեզ մեր յուրաքանչյուրի աղոթքին։ Եվ այնպես ինչպես միշտ այս երեկոյի սերտողության համար մեր աղոթքն է, որ Դու առաջնորդես մեզ, Դու մեզի դաս իմաստությունը, Դու այդ պատկաններուն իմաստը դաս մեզ մեր յուրաքանչյուրին, որպեսզի չլա թե մեր մարդկային կարողությամբ, մեր մարդկային գիտությամբ, մեր մարդկային հասկացողությամբ փորձենք այդ բոլորին իմաստը եւ նշանակությունը հասկանալու։ Այդ Դու ինքդ Դու առաջնորդ ես Դու բացատրեք ու Սուրբ Հոգիդ ղրգե։ Այնպես ինչպես անցյալին աշակերտներուն բացատրեց, սորվեցուց, այսօր էլ մեզ մեր յուրաքանչյուրինը թող սորվեցնե ու թող բացատրե մեզի այնտեղ եղած պատկանները։ Եվ մենք միշտ պիտի բարավորենք ամենասուրբ երրորդությունը, Հայր, Որդի եւ Հոգի Սուրբ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Բարի երեկո սիրելիներ։ Մեր այսօրվա սերտողությունը սկսենք հետևյալ օրինակով։ Եվ շուգա գերտանք եւ շուգային ուզենք քնում քնել հակուստ է, ուտելիք է եւ առավել եւս արարգաներ են, որոնք հատուկ, այսպես ասած, դուփերու մեջ զեդերված, անոնց հետ նաեւ մեկտեղ գտնենք մենք փոքրիկ քրքույկներ։ Շատերու բարակային մեկ թերթիկ, գարմ արարգաներու բարակային ամբողջ քիրկը եւ այնտեղ արձանագրված է ուրիշ ոչինչ, եթե ոչ բացատրությունը դվյալ արարգայի գազմության մասին, իսկ եթե երբեք արդեն իսկ գազմված է այդ արարգան դվյալ արարգայի օգտագործման մասին։ Բայց հետաքրքրական է, որ շատ քիչ միայն, երբ որ այդ արարգան գքնեն, դուն գուքան գվերաթարնան, եւ այդ դուփը գփանան, այդ արարգան դուրս կհանեն, շատ քիչ միայն այդ քրքույկը նախ կգարտան, հետո գանցնին արարգայի գազմության կամ օգտագործման։ Ընդհանրապես եւ մեծամասամբ, երբ արարգան գքնենք, եւ որովհետեւ արդեն իսկ անհամբեր ենք այդ արարգան օգտագործելու, դուն գվերաթանան, գփանանք այդ դուփը, արարգան դուրս կհանենք եւ առանց իսկ այդ քրքույկին նայելու կսկսենք օգտագործել այդ արարգան։ Կամ կսկսենք փորձել գազմել այդ արարգան։ Հաճախ կպատահի, որ հաջողությամբ կավարտենք այդ գազմությունը։ Հաճախ կգտնա պատահի, որ հաջողությամբ կավարտենք այսպես ասած օգտագործման եղանակը։ Բայց նաեւ կան բարականեր, ուր երբ որ փարթ է գազմվածը ինքը, արարգան ինքը փարթ է իր շիմպացքի մեջ, եւ դակամին չհաշված իր օգտագործման մեջ, ապա որքան գարիկը կսկացվի ետ վերադառնալու, փանալու այդ քրքույկը, գարթալու անոր մեջ այդ ուղղությունը, ուղեցույցը, որպեսզի կարողանանք պատկերացնել ինչպես գազմել եւ ինչպես օգտագործել։ Ինչու է այս օրինակը, որտեղ ճիշտ այս օրինակի նման կամ այս երևույթի նման նաեւ մեր կյանքն է։ Սիրելիներ, երբ որ մենք պիտի ծնենք, մեր ծնողները խանդավառ են, որ երեխամը պիտի ծնի։ Ինչպես խանդավառ է այդ անձը արարգամը քնելու։ Եվ երբ որ կծնի այդ երեխան, կփորձե ծնողքը ինք այս կամ այն ձևով մեծնել, թաստիարակել, գերագրել, հոգ տանել, մանավանդ երբ որ դակամին երեխա է, երբ որ դակամին ի վիճակի չէ այդ նորածինը ինքզինք կառավարելու մեջ։ Եվ ծնող կնալ այդ այրուգին նորամսակ զույգեր, որոնք եթե նույնիսկ առավել եւս փորձառություն չունեին, ինչպես թաստիարակել այդ երեխան, ինչպես գրթել այդ երեխան, ինչպես խնամել այդ երեխան, ինչպես գերագրել այդ երեխան, ինչպես լողցնել այդ երեխան, ահավասիկ կհանդիպենք որոշ դժվարություններով։ Եվ կփորձենք հարցնել մեծահասակներու, մեծ անձերու, մեր ծնողներուն, մեր մեծ ծնողներուն, որովհետև
անոնք քոնե որոշ փորձառություն ունեցած են անցյալեն կփորձեն մեզ նաև ուղղություն տալ։ Եվ այս օրինակները անոր համար են, որ Աստվածաշունչ Մատյանը սիրելներ իրոք ճշմարտապես այդ քրքույգն է, որ այնտեղ տրված մեր կյանքի այսպես ասած դուփին մեջ եւ այնտեղ է մենք ուքանք աշխարհ կմեծնանք մարդիկ կտաստիարակեն մեզ որպես զնողներ եւ մենք որպես զավակներ կգերագրեն, կտաստիարակեն, կմեծնեն, փոք կտանին, որոշ դժվարություններու մեջ են գանցնին։ Բայց երբ որ բամ այդ քրքույգը կգարտանք, այդ քրքույգը կուկա մեզի տալու ուղղությունը, այդ քրքույգը կուկա մեզի տալու ուղեցույցը, որը խորքի մեջ խոստովանենք եւ ընդունենք, որ մարդ արարածը չի գիտեր ինչպես պիտի ապրի։ Ապրիլը սիրելիներ բարձրապես շնչելու մասին չէ խոսքը։ Շնչել ինքնաբերաբար կրնանք շնչել մենք։ Որոշ բաներ կան, որոնք փնաստային են։ Ապրիլի իմաստով երբեք չի նշանակել ուդել խմելու մասին։ Ուդելով խմելով միայն ապրելու իմաստը չէ։ Ապրիլ միայն չի նշանակել սիրելիներ այրևգին կովկովի գալու ընտանիք կազմելու երեխաներ ունենալու։ Այդ երեխաներն ալ մեծնելու այնպես ինչպես որ հաջող կրնան մեծնալ։ Ապրիլ կնշանակի նաև ապրիլ այնպես մը, որ այս կյանքը, որը սկսած ենք դեղմը, շարունակականությունը ունենա այս կյանքեն հետո ևս, որ հաջող կգոչվի որպես հավիտենական կյանք։ Այլապես սիրելիներ, եթե ապրիլ մնե, այսպես կամ այնպես կապրենք մենք, կապրենք, որը մարդկային փնությունը ինք ևս այնպիսին է, որ սրվայ գուզել լալ, այսպես քոյատևել, ամեն տեսակի դժվարություններ հաղթահարել, երբեք դերի չդալ, չհուսահատին ընդհակառակը, մեր անգամը որ փոսին գազել, փոթքի գելլե, շարունակելու իր ճանապարհը, շարունակելու իր ընթացքը։ Այսօր կդարավենք նեղություններու մեջ, հիվանդություններու մեջ, ամեն ինչ իքորձ կտնենք, թրամ կծախսենք, աստին անտին կվազվզենք, քոյատևելու համար։ Այդ մարդը ունի իր մեջ այսպես այդ տարբերակը։ Բայց երբ որ այս կյանք կոչվածի մասին է, ապրելու մասին է, բար սովորական ապրելու մասին չէ, որ կխոսի Աստվածաշունչը։ Այլ այս բար սովորական կյանքեն հետոն կյանքը շարունակելու մեր մասին է, որ կխոսի Աստվածաշունչ Մատյանը։ Եվ Քրիստոսի խոսքերը անոր մասին էին. ես եկա, որպեսզի կյանք ունենաք եւ առավել կյանք ունենաք։ Ես եկա, որպեսզի ձեզի սորվեցնեմ ինչպես ապրել այս կյանքը, որպեսզի այս կյանքը ապրելու եղանակին ընդմեջեն հասնելու նաեւ այն մյուս կյանքին։ Եվ հետեւաբար Աստվածաշունչ Մատյանը եւ ինչու՞ չէ նաեւ մեր սերտողության արագած քիրքը գուկա ահավասիկ այդ ուղեցույցը տալու մեզ է։ Ինչպես ապրիլ այս կյանքը, այնպես մը աստվածավախությամբ, աստվածահաճող կյանք, Աստծո կամքին համաձայն կյանքը, իմաստությամբ լեցուն կյանքը, եւ արժեք ունեցող, իմաստուն արժեք ունեցող կյանքը, որովհետեւ նաեւ ինչ ըլլալու, օրերը երկար ըլլալու։ Ապրիլ այնպես մգսե, որպեսի օրերը երկար ըլլան։ Եվ օրերու երկարությունը սիրելներ չի դեսներ տարիներու թվանշանի մեջ։ Այլ օրերու երկարությունը կդեսնե հավիտենականություն հասկացողության մեջ։ Օրերու երկարությունը կդեսնե Աստծո ներկայության մեջ ապրելու հասկացողության մեջ։ Եվ ահավասիկ արագած քիրքը այն քիրքն է, ինչպես ամբողջ Աստվածաշունչ Մատյանը, որում մեջ մասնիկը, բաժինը գազմող արագած քիրքը ինք եւս այդ ուղեցույցն է, այդ քրքույգն է։ Հետևաբար, եթե մինչև այսօր արիթ չէինք ունեցած այս արարգային հետ եկող այդ քրքույգը փանալու եւ գարտալու, անոր գազնության, անոր օգտագործման, ահավասիկ այսօր կոնե այդ լավագույն արիթն է փանալու այդ քիրքը եւ գարտալու։ Իսկ եթե երբեք հաջող կփանայինք այդ քիրքը, բայց կդժվարանայինք անոր մեջ այսպես հատվածներու իմաստը, նշանակությունը ըմբռնելու, գիտնալու եւ հասկանալու, ահավասիկ սերտողություններն ալ իրենք գոտնեն,
գոգնեն որպես այնտեղ արձանագրվածը ավելի հստակորեն ներկայացվի մեզի եւ այս անգամ դառնա իրապես սնունդ հոգեվոր մեր մտքին, հոգեվոր սնունդ մեր հոգին, որպես գաթիլ մցետ մեր հավատքի կանթերին, որպես իստայնն պատրաստ լանք այդ մյուս կյանքին։ Եվ երբ որ մենք շարունակենք այսօր Արագած գրքի 20-րդ գլուխն ենք ասած առաջին համարեն եւ արդեն իսկ առաջին արտահայտությունը մեզի կներկայացնե որպես քինի մասին խոսք։ Քինի, որ կխմենք հաջող։ Քինի։ Եվ տեսեք ինչ կսե քինին։ Կսե քինին ծաղրող է ու ծքի կնշանակի այդ ավելի թունդ, ավելի ծանր ալկոհոլ ունեցող մեջը այդ խմիչքի մասին է։ Իսկ ծքինալ գրվազան մնե։ Սիրեներ Աստվածաշունչ մատյանի մեջ երևույթներ կան կամ բառեր կան, որոնք գրտնագի իմաստ ունին, ինչպես նաև գրտնագի օգտագործման եղանակ ունին։ Երբ քինիի մասին մենք կգարտանք Աստվածաշունչ մատյանի մեջ, գահանտիպիկ հատվածներու, գահանտիպիկ բաժիններու, համարներու, գլուխներու մեջ, որոնք կխոսին այսպես ասած քինիի Փարության մասին, փարիքի մասին, օրինակ, երբ Պողոս Արաքյալի իր աշակերտին Դիմոթեոսին պիտի ասե, քիչը քինին օգտակար է քո առողջությանդ համար։ Եթե աղիքային, ըստամոքսային կամ չգիտեմ ինչ դժվարություններ ունի սկսե, այդ քիչը քինին գոտնե, որտեղ անոր մեջի սպիրտը կամ ալկոհոլը գոտնե մարենելու այսպես ասած սպանության կամ օգնելու քո առողջությանդ համար։ Եվ կամ երբ որ մենք կգարտանք օրինակ համար Վերնադան մեջ վերջին ընտրիկը, որ Քրիստոս կատարեց զատկվան արիտով իր աշակերտներուն հետ միասին, երբ որ քինին փաժակը արագսե, օրնեց կոհացավ եւ դալով իր աշակերտներուն պիտի ասե, արեք խմեցեք, որտեղ ճիշտ այս նույն քինին նաեւ գխորհրդանշե իմ արյունս, որտեղ նույն այս քինին է, որ անցյալին դրվեցավ 5 դագարանի մեջ, երբ որ Աստված Իսրայելի ժողովուրդը դուրս պիտի հաներ Եգիպտոսեն, երբ որ զադիկը պիտի դոնեին, այդ զատկվան արիտով մորթվելի քարնուկը եւ անոր հետ մեկտեղ նաեւ այս քինի օգտագործումը։ Եվ սակայն այդ քինին այսինքն տեսեք, ինչպիսի երևույթ է որ կներկայացվի, իսկ այստեղ Արագած գրքի մեջ ինչպիսի երևույթով է որ կներկայացվի։ Եվ անորոմարը զգուշ պետք է լան, որտեղ հաջող օգտագործելով այս համարները եւ նախատասությունները կփորձենք նաեւ մենք մեզ արդարացնել։ Օրինակ, երբ որ գխմենք, կսիրենք խմել եւ հանգարց գթելադրվի մեզի, որ սխալ է խմելը, ճիշտ չէ խմելը, ամիջապես մենք մեզ արդարացնելու եւ ասելու, Քրիստոս ալ խմեց, Պողոս Արաքյալը կխոսի խմելու մասին, խմիչքի մասին կամ քինիի մասին։ Հոսե որ տեսեք զգուշ պետք է լանք, որ դվյալ հատվածները, դվյալ նախատասությունները երբ ըսված են, ինչ արիտով ըսված են, ինչու ըսված են։ Որտեղ ճիշտ քինիի մասին այլ Քրիստոս խոսեցավ սիրելիներ։ Եվ ասե մարդու որդին այլևս որդագուգի փերքեն պիտի չխմեր մինչև իր երկրորդ քալուստը արքայության մեջ։ Տեսեք այնտեղ հասկացողություններ կան, դվյալներ կան, որոնք ճիշտ ցեվով պետք է հասկանան։ Իսկ այստեղ ինչ բանի մասին կխոսի։ Երբ որ գսեք քինին ծաղրող է, նույն քինին է, սակայն անոր օգտագործման եղանակն է, օգտագործման չափն է, որ մեզ գարաշնորթե կտանի մինչև ուր, թեպի ծաղրողի թերին մեջ։ Հետաքրական արտահայտություն մգա, որ գսվի խմիչքը, այս բարակային եթե քինին է, կամ ոչ մեկ տեսարի խմիչք է, հետաքրական արտահայտությունն է, որ գսվի խմիչքը շիշի մեջ խելոք նստած է, անթարդ։ Իսկ երբ որ շիշեն դուրս գելն է, եւ այս անգամ կմտնեն մեկ այլ ուրիշ տեղ, հոն է որ հանդարտ վիճակը գխանգարվի։ Հետաքրական արտահայտությունն է։ Շիշի մեջ կսե խելոք նստած է այդ քինին, կամ այդ խմիչքը։ Բայց երբ որ մարդուս մեջ կմտնեն, եւ մանավանդ չափից ավել մարդու մեջ կմտնեն, այս անգամ հանդարտ խաղաղ մարդը գթարնա ծաղրող մարդ, իսկ ավելի թունդ խմիչքը, ավելի ծանր, ալկոհոլով ծանր խմիչքը, այդ անձը կվերածե գրվազան անձի, գրվասեր անձի, գրիվ փնդրող, գրիվ ընող անձնավորությամբ։ Եվ այս արտահայտությունը մեզ կհիշեցնե Պողոս Արաքյալի խոսքը։ Ինչ բանին որ ծարայենք, անոր ծարան գդառնանք։ Սիրելիներ, այստեղ քինիի մասին է խոսքը, բայց ընդհանրապես նաև մեր ամենօրյա կյանքի դրվածքի մեջ որևէ մեկ երևույթ,
Երբ որ չափեն ավելին է, գվտանքե եւ մեր առողջությունը, եւ մեր մտային թրվածքը, եւ մեր հոգեվոր կյանքը, եւ որ չափեն ավելին է, եւ որ անոր չափն ու սահմանը չեմ գիտեր ուր է, ինչ է, մինչեւ ուր է, եւ տեսեք այս է որ Արագած գիրքը մեզ կսորվեցնե, որպես մենք որպես մարդարարած, եթե նույնիսկ պիտի խմենք այդ քինին, որ եթե առողջության համար լավ է, քիչ քինին գսե նաև սիրտը կուրախացնե մարդուս, գզվարտացնե մարդուս, բայց չափեն ավելին է, որում մասին է, որ ագնարդությունը գնե։ Եվ ադորամարը տեսեք, մեզ կհիշեցնե, մեզ կզգուշացնե, եթե մորցած էինք, մեզ կհիշեցնե, եթե ընդհանրապես ծանոթ չէինք, կզգուշացնե, թե ինչ բանի, այսպես ասած ջամփան գրնապանալ, որպեսզի հանգարց մենք այդ ջամփով չերթանք, որպեսզի չհայտնվենք այդ վիճակին, չհայտնվենք ծաղրողի թերին, չհայտնվենք այդ գրվազանի վիճակին մեջ։ Եվ տեսեք, Արագած գիրքը իր այս թելատությամբ գուքա մեզի փոխանցելու, թե ինչ կսպասվի, եւ առավել եւս հետաքրքրական է նաեւ բարի գործածությունը, ընդհանրապես հայերեն լեզվի մեջ խմիչք հասկացողությունը գգոչվի որպես ոգելից ըմբելի։ Եմ գիտե երբեք ծանոթ ենք այդ բառին, ոգելից ըմբելի։ Ոգելից ըմբելի բառը եկած է ոգի լից լեցուն ըմբել խմել հոգին լեցնող խմիչք կնշանակի։ Եւ ադորամանալ Բողոս Սարակյալ դարձյալ գսե ոչ թե այս աշխարհին հրամցուցած քինիով քինովնանք լեցվինք, հապա Սուրբ Հոգիով լեցվինք։ Սուրբ Հոգիով, որտեղ այդ խմիչքը ոգելից, այդ խմիչքը բամը իր մեջ եղած, այսպես ասած այդ ալկոհոլը մեզ պիտի ուրախացնե բամը, մեզ պիտի զվարթացնե բամը, բայց այնքան կծանրանա իր ներկայությունը, այնքան գանցին իր սահմանները, ուր այսակամ այդ հոգիս ոչ թե բարձրես գլեցվի ուրախությամբ, այլ իր ուղությունն ալ կսկսի գործընծնելու, իր գիտակցությունն ալ կսկսի գործընծնելու, եւ զիս կդանի քինովության, եւ այդ իսկ էր նաեւ պատճառը, երբ որ օրինակի համար կամ երևույթը, երբ որ օրինակի համար Արագած գրքի մեջ, ներողություն, Փորձ Արաքելոց գրքի մեջ Բենտեգոստեի տոնին արիտով, Պետրոս Արաքյալ, երբ որ Սուրբ Հոգին ստացան, լեզուներով սկսան խոսիլ, Պետրոս Արաքյալ ոտքի կանգնելով սկսավ քարոզել, եւ մարդիկ շատեր, որոնք այնտեղ ներկա էին, ընդունեցին այդ քարոզությունը, իսկ ուրիշներու բանակային ինչ թվեցավ, որպես քինովցածներ, որտեղ տարբեր լեզուներով կխոսեին։ Ինչպես քինովության բանակային տարբեր լեզուներով կխոսեին, այսինքն չեն գիտակցին ինչ կխոսենք։ Ինչ որ հաջող կսեն ապեր ծվեր բաներ կխոսենք։ Բայց Արաքյալը ինչ կսե Պետրոս Արաքյալ։ Կսե եղբայրներ, առավոտյան ժամը 9-ն է դակավին։ Մենք ոչ թե աշխարհի քինիով քինովցած ենք, այլ Սուրբ Հոգիով լեցված ենք։ Որտե սիրելիներ վերջ բոլորս ուրախություն կփնտրենք։ Մարդուն համար է այդ ուրախությունը։ Եվ սակայն ուր կփնտրենք այդ ուրախությունը։ Ինչ բանի մեջ կփնտրենք այդ ուրախությունը։ Ու մանավանդ ինչով գուզենք ունենալ այդ ուրախությունը։ Ուրախությունը գրնանք ունենալ կամ գուզենք ունենալ բանով, որուն ազդեցությունը ժամանակավոր է։ Ժամանակավոր է անոր ազդեցությունը։ Քինին որ խմեցինք, քիչ մը ուրախացուց մեզ, քիչ մը ավելի խմեցինք, քիչ մը ավելի ուրախացանք։ Բայց հետո պիտի տեսնենք, երբ որ անոր ազդեցությունը գերտա, մենք կսկսենք արթնանալու այդ քինովության վիճակեն։ Ուրեմն այդ քինին կամ այդ խմիչքը ճշմարիտը չէ, որ մեզի ճշմարիտ ուրախությունը տա։ Այն ժամանակավորն է ու դակամին չսելու համար խապուսիկը, դակամին չսելու համար դարավեցնողը, հաջող մենք կգործենք, որ դվյալ այսպես ասած նյութերը խմիչք է, քինին է, թմրեցուցիչն է, ինչ որ է, մենք կգործենք, որ անոնք ուրախություն պատճառող են, սակայն խորքի մեջ անոնք շատ ավելի դարաբանք պատճառող են, քան թե ուրախություն։ Անոնց պատճառած ուրախություն առաջին քանիմը վարյաններն են, որ մեր հետո սակայն անոր աստեցությունը կա, որ խորքի մեջ մեզ կդարավեցնե, մեզ կչարչարե առավել եւս, քան որքան անոր դված ուրախությունը։
Հետևաբար ճիշտ այս է, որ նաև Արագած գրքի ճամփով, տեսեք ամբողջ պատկերը կգծվի մեր առջև, որ եթե կուզենք ուրախ լալ, ինչով ուրախ կուզենք լալ, ինչ բանն է, որ մեզ ուրախացնե։ Եվ Պողոս առաքյալը գսե, ուրախ եղեք, դարձյալ գսեմ ուրախ եղեք, երրորդ անգամ լալով գսեմ ուրախ եղեք Քրիստոսով, Հիսուս Քրիստոսով, Սուրբ Հոգի ներկայությամբ, Սուրբ Հոգի տված շնորհներով, Սուրբ Հոգիով ամբողջությամբ որ մեր ամբողջ էությունը գլեցնե Սուրբ Հոգին, ահա այնադեն այնպիսի ուրախություն մգրնանք ունենալ, այնպիսի ուրախություն մգրնանք ունենալ, որ ոչ ոք կրնա մեզ մեղխլել, ոչ ոք կրնա մեզ մեղխլել։ Եվ ոչ ոք մեզ մեկ կրնա խլել արտահայտությունը բարձրապես չառնենք այսպես թեթևակի։ Երբ որ այսօր կխմենք սիրեներ, խմեցինք, քիչ ուրախացանք, եւ սակայն հանգարց երբ որ թեփք մգտեսնենք, թեփքի մասին գլսենք, եւ այդ թեփքը մեզ գլեղացնե, այդ թեփքը մեզ գդրտնեցնե, գդխրեցնե, ուրեմն ինչ է այդ ուրախությունը։ Այդ ժամանակավոր ուրախությունը փշրվեցավ։ Բայց երբ որ Սուրբ Հոգիով լեցված ենք, երբ որ Քրիստոսով լեցված ենք, գիտենք Աստուծո կամքի ինչ է, աստվածային իմաստությամբ կառաջնորդվենք մեր կյանքի մեջ, հիմա ինչպիսի թեփքեր ալան, այդ թեփքերը մեզ ընդհանրակը գուտան այնպիսի պատկերացումը, որպեսզի հասկանանք այդ բոլորի մեջ ինչ դեր նպատակը, ինչու արդյոք այդպիսի թեփքեր պատահեցան։ Եվ եթե իբրև մարդ նույնիսկ եթե պահ մդխրինք, բամ եթե ներվինք, սակայն անմիջապես կգաստուրվինք, անմիջապես մենք մեզ կգտնենք, որտեղ Սուրբ Հոգի ներկայությունը կա այնտեղ։ Այս է տարբերությունը աշխարհի հրամցուցած քինիին եւ Աստծո հրամցուցած, այսպես ասած, Սուրբ Հոգիին, որ մեզ գլեցնե եւ մեզի ուտա այնպիսի ուրախությունը, որ ոչ ոք կրնա մեզ մեղել։ Հետևաբար նաեւ Արագած գիրքը այստեղ գզգուշացնե, գսե շատ աղեք, եթե քիչ մը խմես քո առողջությանդ համար, զվարթությանդ համար, բայց զգուշ սահմանները գծելու, որպես հանգարց չլա թե սահմանները անցնի եւ քեզ տնի այնպիսի վիճակի մեջ, որ դառնաս կամ ծառող, կամ գրվազան։ Երկրորդ համարը նմանօրինակ այն հատվածն է, ինչ որ մենք անցյալին փորձեցինք տեսնել 19-րդ գլուխ 13-րդ համարի մեջ, երբ կսե թագավորին ահը անոր փառությունը արուկ արուձի մրնչունին պես է ու զանիգա փարգացնողը իր անձին վնաս կնե։ Նախ առնենք իբրև թագավոր, այսօր երբ որ ովևէ մեկ երկրի թագավորը, որ այնտեղ նստած է կահին վրա, եւ այդ երկրի բնակիչները ովևէ մեկը երբ որ փարգացնե այդ թագավորին, ինչ տեղի ունենա, այդ անձին փանդարգության կամ այդ անձին սպանության պատճառ կլա։ Ինչու որտեղ թագավորը նախ իշխանություն ունի, թագավորը ինք այդ հեղինակությունը ունի, այդ ուժը զորությունը ունի, ինչպես պիտի սեր բիղադոս Հիսուս Քրիստոսին։ Ինչ պիտի սեր։ Դու գիտես, որ ես իշխանություն ունիմ քեզ խաչ բարձրացնելու եւ կամ քեզ խաչը վար իջեցնելու։ Թագավոր է, կառավարիչ է, իշխանությունը իր ցերկն է, բայց Քրիստոս ինչ կպատասխանե։ Հայրս ինք է, որ քեզի տված այդ իշխանությունը, դու չունիս այդ իշխանությունը։ Իսկ այստեղ այստեղի համարը, որ գուկա մեզի ներկայացնե եւ ասելու, եթե այդ սովորական մարդ արարած թագավորը, եթե փարգացուցի, անոր փարգությունը արուկ արուձի մրնչունին պես է, որքան առավել եւս թագավորներուն թագավորը, որուն ահը շատ առավել եւս արուկ արուձի փառության պես է, որ այս ճամփով մտածել գուտա, թե մենք որքան զգուշ ենք, որ հանգարց չլա թե երկրավոր կառավարիչը կամ երկրավոր թագավորը նեղացնելու, փարգացնելու, որովհետև գիտենք ինչ պիտի լա հետևանքը, առավել եւս մեր մտքերու մեջ բահելու, զգուշանալու, որ չլա թե փարգացնենք այսական ճշմարիտ թագավորը, երկնավոր թագավորը, որ հանգարց երբ որ իր փառությամբ կա, ոչ ոք պիտի կարենա անոր թիմած տոգալ ու կանգնի։ Եվ հետևաբար գիշեցնե, ուրեմն մեր արարքները ինչպիսին պետք է լան, որ հանգարց չլա թե թագավորը փարգանա։ Տեսեք ինչն է, երրորդ համարը արդեն գուկամ
ինքնին բացատրությունը տալու գրիվեն յետ կենալը մարդուն փառքն է բայց ամեն հիմար գրվասեր է ուրեմն ինչ անել գրիվեն հերում են մնացիր որտեղ գրիվ հասկացողությունը ինչ բանի արդյունք հետևանքն է սիրելիներ որտեղ գրիվը նաև կսկսի փառմութենեն գրիվը կսկսի նախանցեն ադելութենեն թշնամութենեն եւ այս բոլորը ինչ բանի հատկություններն են չարին եւ առավել ևս մարդկային մեր հասկացողության որը Պողոս Արաքյալը գսե մարդկային բդուղները հետեւյալներն են փառություն թշնամություն զրբարտություն նախանց ադելություն գրիվ եւ Արաքած գիրքը գսե գրիվեն հերու փախչիր եւ գրիվեն հերու փախչիլը վախոդի հասկացողությունը չէ սխալ չհասկանանք հաջող մենք մարդիկ այնպես մտնեն որ այս մարդը վախկոտ է գրիվ չսիրեր բայց չեն գսել որ գրիվ հասկացողությունը ուրիշ բան չէ թե որ չարին ներկայությունն է որը վերջերս այդ գրվի համար ինչ տեղի ունենա սպանություն եւ սպանությունը որը գործն է Քրիստոս ինչ գսել Ձեր հայրը իր խոսք ուղերով օրենքի ուսուցիչներուն ու պարիսեցիներուն Ձեր հայրը իսկ առաջին մարդասպանն է Ով է ձեր հայրը առաջին մարդասպանը Չարը ինք Տրախտի բարդեսի մեջ երբ որ հրամցուց այն բդուղը որ արգելված էր ուդել երբ որ ճաշակեցին գերանս է ինչ եղավ ինչ տեղ ունեցավ Ով է պատճառը Չարը ինք որ թրթեց մարդը որպես այդ բդուղը ուդել Եվ հետևաբար գսեք գրվեն հերու Եվ երբ որ գրվեն հերու գերաս իմաստուն մարդն ես Եվ ով է այդ իմաստուն մարդը որ աստվածային իմաստությամբ կառաջնորդվի Ով է այդ իմաստուն մարդը որ գրվեն հերու է այն անձը որ աստուծմով լեցում է Ով է այդ գրվեն հերու մնացող անձը եթե ոչ այն անձը որ գմտած է կյանքի մասին Եվ ոչ թե պատճառ գուզելը մահվան Որտեղ գրիվը վերջը ուզենք կամ չուզենք մեզ պիտի դանի այդ մահվան, եթե ոչ այսօր պահը անպայման։ Եվ հետևաբար իսկ հիմար մարդը այլ խոսքով այն անձը, որ իմաստությամբ չառաջնորդվի, այդ անձնա գրվասեր անձ, այսինքն ինքը սիրե այդ գրիվը անել, որտեղ իր մեջ կա ինչ այդ չարությունը, չարի ներկայությունը։ Որտեղ վերջը սիրելը մարդը կամ աստծո ներկայությամբ լեցուն մարդն է, կամ չարի ներկայությամբ լեցուն մարդն է։ Չկա մարդը չեսոք, այսպես ասած, ոչ այս կողմի կամ ոչ այդ կողմի։ Ընդհակառակը, կամ աստուծմով լեցված ենք, կամ աստվածային իմաստությամբ կառաջնորդվենք, եւ կամ հակառակը, ոչ աստվածային իմաստությամբ, մեր մարդկային գիտությամբ, չարի թրթումով, չարին հրամցուցած քրքիրներով, ցանկություններով, որոնք մեզ ուրիշ տեղ չեն առաջնորդել, եթե ոչ մահվան եւ ոչ թե կյանքի։ Չորրորդ համարը, ինչպես անցյալ անգամին խոսեցավ, այս անգամ նաեւ կխոսի եւ կհիշեցնե ձուլության մասին։ Ծմերը ըլլալուն համար ձույլը քերինը չի հերգեր, ուստի հունցքի ադենը բիդի մուրա ու պամնալ բիդի չկտնե։ Անցանկամին երբ որ կխոսեք ձուլության մասին, ձույլի մասին, հետևյալ բատկերը կուտար։ Կսե երբ որ ցերկը նույնիսկ ամանին մեջ տնե, անգե պամը վերցնելու ուդելու համար, բայց կսե իր ցերկը հոնգը մնա եւ չտանի իր բերնին որպեսզի նաեւ գշտանա կամ ուդե այդ ամանի մեջ են եղածը այնքան ձույլ է, որ նույնիսկ ինքզին կերակրելու մեջ կդժվարանա։ Եվ այս անգամ կխոսի մեկ այլ ուրիշ տարբերակի մասին։ Այս անգամ նույն այդ ձույլ մարդը, բաչարապանելով ծմերը, ցուրտը, անձրևը, ցյունը, հողը, փոթորիկը, ըսելու համար այսօր անձրև է, գարիկը չկա երթալու և արդը հերգելու, այսօր ինչ գիտամ ինչ է, այլ խոսքով բաճարապանություններ ուզե գտնել, որպեսի աշխատանքի չերթա։ Եվ երբ որ այդպիսին է, հունցքի բահը երբ որ կա, բիդի մուրա, որտեղ չաշխատեցավ օրին, որտեղ չցանեց օրին, որպես նաև հունցքի օրը քաղեր իր այդ ցանածը, եւ գսե բիդի մուրա, եւ սակայն ոյ մեկ բան բիդի չկարենա գտնել։ Տեսեք, Երանի թե այսական մուրանով համը գտնել, այնադենա բիդի չկարենա գտնել։ Եվ անորամար է որ տեսեք Աստված այնպիսի արիք տված է մեզ մեր յուրաքանչյուրին սիրելիներ,
Կործելու, ասված շնորհներ տված է մարդ արարածին, որպեսզի կործե մարդը։ Կարողություն տված է մարդուն, շնորհք տված է մարդուն, որպեսզի մարդը ըստ այնմ կործե։ Եվ հետաքրքրական է նարդայություն, երբ որ ասել մարդ է որ կործե զերգիր, մարդ է որ կաշխատի, մարդուն է որ դրված է այդ շնորհքը աշխատելու, միտքը օգտագործելու, հերգելու, ինչպիսի պայմաններ ապրելան, եւ այլև երբ որ կտեսնենք աշխատասեր մարդը, հոգջետ է ինչպիսի եղանակներ կլան, ծմրան եղանակ, դակ եղանակ, արևոտ եղանակ, ծունոտ եղանակ, բայց աշխատասեր մարդն է, որ ամեն ինչ մեկտի ցկած, հանձն գարնի այդ աշխատանքը, որտեղ նաև այդ աշխատելու ժամանակ նաև ունի իր մեջ այդ հույս այդ վստահությունը, որ ամեն անգամ երբ որ այդ սերն ադիլը գցանե, կամ որ մեկ աշխատանք կնե, գիտե որ նաև անոր արդյունքը պիտի ունենա, պիտի հնցե, եւ ինչպիսի արդյունքի մասին է խոսքը։ Ոչ թե միայն ժամանակավոր արդյունքի մասին, ոչ թե միայն նյութական արդյունքի մասին, այլ առավել եւս քարիքի արդյունքի մասին։ Հավիտենականության մեջ այդ արդյունքի մասին։ Տեսեք այստեղ երբեք պատկերավոր նյութական ցևով կներկայացնեմ մեզի, բայց անգյանքինն ալ կփորձե տեսնել արագած գիրքը։ Հոգևոր իմաստով։ Որտեղ նաև այս երկրավոր կյանքը արիտ է նաև ցանելու սիրելներ, ցանելու ինչ ցանելու, հոգևոր կյանքի արդին մեջ ցանելու նաև Աստծո խոսքը, ինչ որ պատկերացուց նաև Քրիստոս, որ Աստծո խոսքի իբրև սերնալիք նայած ուր գինա, ինչպիսի վիճակներում դասությանց մեջ գինա, որովհետեւ ես տանը նաև բլուտը, եւ կամ Աստծո խոսքը լսելու մեջ ինչպիսի պատճառաբանություններ հաջող մենք կփնտրենք։ Այսօր ծմերը չենք կրնար երթալ, այսօր փուկուփորան է, այսօր փոթորիկ է, այսօր արևոտ է, այսօր շատ տաք է, չենք ուզել երթալ, որպեսզի լսենք նաև այսօր Աստված ինչ ունի մեզի փոխանցելիք։ Տեսեք, հարցը ոչ թե միայն կվերապերի առօրյա կյանքի տրվածքին, այլ նաև հոգևոր կյանքի հետ կապված, որ մեր հոգևոր կյանքին հետ, մեր հոգևոր կյանքի մեջ Աստված կթելադրություններ ունի, պատկամներ ունի մեզի փոխանցելիք։ Բայց աշխատասեր մարդը այն մարդն է, որ մնայուն գուզե ինչն է լսել Աստծո խոսքը։ Որտեղ Աստծո խոսքի մեջ նաև ինչ ունի, այդ սերնահալիկները կան, հունցքի օրը բդուղ տալու, այլևս երբ որ պատճառաբանելով եւ արդը չհերգելով ժամանակներ պիտի կան մուրալու եւ ալփամը պիտի չգարենան գտնել։ Տեսեք, մտածել ուտամեսի ինչպես ապրիլ այս կյանքը, որ ուղղությամբ ապրիլ այս կյանքը եւ այս կյանքի մեջ ինչ տեսնել։ Մարդու սրտին խորհուրդը խորունգ ճուրերու պես է։ Մարդու սրտին խորհուրդը խորունգ ճուրերու պես է։ Եվ սակայն խելացի մարդը զանիգա դուրս կբերե։ Խորհուրդ ունենալը ինքնին արժեք կրնալ, բայց ավելի կարժե որվի, երբ որ դուրս կգա։ Ինչպես որ ճուրի բարակային է, եւ այստեղ օրինակը այդպես կներկայացնեմ մեզի։ Չրհորմը, որում է ճուր կա։ Ճուրը ինքնին արժեք է սիրելներ։ Եվ սակայն առավել եւս արժեք կդառնա այդ ճուրը, երբ որ հորեն դուրս կգա։ Երկրորդ, այդ ճուրը կհրամցվի, որպեսզի ծարավի մարդը խմե այդ ճուրեն եւ իր ծարավը հագեցնե։ Նույնպես երբ որ խորհուրդ մգայի մեջս, եւ այդ խորհուրդը խորում ճուրերու պես է։ Եվ սակայն այդ խորհուրդը ինչ արժեք ունի, երբ որ այնտեղ մնացած է։ Եվ որ խորհրդի մասին է։ Տարբեր խորհուրդներ կան մեր մտքի մեջ։ Չարության խորհուրդը կա, փառության խորհուրդը կա, Աստծո խորհուրդը կա։ Եվ սակայն նայած ինչ մասին է խոսքը։ Եթե Աստծո խորհրդի մասին է, երբ որ դուրս կբերեմ եւ կհրամցնեմ, եւ կամ կյանքիս մեջ դեր գուդամանոր, առավել եւս կդառնա արդյունավոր։ Առավել եւս կդառնա քեղեցկացած, առավել եւս կունենա իր այդ իմաստ եւ այդ արժեքը, եւ այդպես ալսե, բայց խելացի մարդը, իմաստուն մարդը, զանիգա դուրս երբ որ գահանե, գոկտակորցե այդ խորհուրդը, եւ այդ խորհրդի մեջ ուրիշ ինչ տեսնել։ Խորհուրդ խորին է, երբ որ մենք կգարտանք, երբ որ մենք կերկենք հաջող, խորհուրդ խորին, անհաս ու անսկիզբ։ Աստծո այդ խորհուրդը, փրկագործական խորհրդի մասին է եթե խոսքը, եւ կամ ընդհանրապես այս կյանքի խորհրդի մասին է խոսքը։ Երբ որ դուրս կբերենք եւ անոր մեջ կտեսնենք աստվածային իմաստությամբ, եւ առավել եւս գարժեվորվի մեր կյանքի մեջ, առավել եւս մեր կյանքի իմաստը կհստականա եւ ըստ այն ապրելու եղանակը կճշտվի Աստծո կամքին համաձայն։ 6-րդ համար մարդոց մեջ շատեր իրենց բարերարությունը կհրադարագեն
բայց հավատարիմ մարդը ով կգնա գտնել։ Մարդուց մեջ շատեր իրենց բարերարությունը կհայտարարեն, կհրադարագեն, բայց կսե հավատարիմ մարդը ով կգնա գտնել։ Հետաքրքրական է, այստեղ երկրորդ բաժինն է, որ կուզենք անդրադառնալ անոր, կսե այդ հավատարիմ մարդը ով է, մարդ կփնտրենք, եւ մեզի Աստվածաշունչ Մատթեանը Հոբի մասին է որ խոսի գսե, եւ Հոբ այսինչ քաղաքի մեջ մարդ մգար, որուն անուն էր Հոբ, արդար, աստվածավախ, չարիքեն հերու գեցող անձնավորությունը։ Ով էր այդ մարդը։ Այսօր մարդ կփնտրենք, ով ուր է այդ մարդը, ով կգնա փնտրել այդ մարդը, ով կգնա գտնել այդ մարդը։ Այսօր մարդու բագաս հաջող կսենք եւ յուրաքանչյուրս իր անձի մեջ նայելու եւ ով է որ մեզ վիդա ճշմարիտ մարդու այդ թիմակիցը ով է որ մեզ վիդա ճշմարիտ մարդու ով ինչպիսին լալը Հիսուս Քրիստոս ինք եկավ որտեղ միակներ ինք որ մեզի գրնար դալ ճշմարիտ մարդու թիմակիցը ճշմարիտ մարդու ինքնությունը շատեր կսերես բայրարություն ուզեն հրադարագել հայտարարել Ճիշտ է, մարդ արարած ինչպիսի աշխատանք որ կնե, ուզե նաև հայտարարել այդ բոլորը։ Բայց ճշմարիտ մարդը ով կգնա հայտարարել, ով կգնա գտնել այդ ճշմարիտ մարդը, արդար մարդը, որտեղ նայեցեք անոր շարունակությունը ինչ է։ Իր անարատության մեջ քալողը արդար է։ Տեսեք ինչով կգնա արդարելալ, այդ անարատության մեջ ապրող քալող մարդը, որ գշե անարատ կյանք, վերջո ինչով է որ մենք կրնանք անարատ կյանք ապրել։ Նախ մենք կրնանք անարատ կյանք ապրել։ Որպես մարդ արարածներ այս աշխարհի թրվածքի մեջ, մենք կրնանք մաքուր կյանք ապրել։ Դժվար թե մենք կարենանք մաքուր կյանք ապրել։ Որքան փորձենք մաքուր կյանք ապրել, այս կամ այն ցեվով որոշ թերություններ պիտի ունենան, կրնանք ունենալ։ Բայց ինչով է որ մենք կրնանք անարատ կյանք ապրել։ Եթե ոչ աստվածային իմաստությամբ, աստվածային օրինակով, որ Հիսուս Քրիստոս ինք եկավ եւ մեզի փոխանցեց։ Եվ այդպիսի մարդը, երբ որ այդպիսի ցևով կապրի, այլ խոսքով Աստծո կամքին համաձայն։ Եվ այսօրվան սամոսները ինչն է։ Երիտասարդը ինչով կրնա մաքուրը լալ։ Ինչով կրնա ինձ մաքրել։ Եթե ոչ, տեսեք ինչով կրնանք մենք մեզ մաքրել։ Եթե արտաքին գերդի մասին է խոսքը, հատուկ օջարներ կան, հատուկ նյութեր կան, որոնք կմաքրեն։ Իսկ երբ որ ներքին մեր այսպես ասած աղդին, թերության, սխալներու մասին է խոսքը, տեսեք երիտասարդը ինչով կնային զիգ մաքուր բահել, եթե ոչ քու խոսքերդ կորզատրելով։ Որովհետեւ Աստծո պատվիրանները մեզ ինչ կրեն, խորքի մեջ մեզ հերու գբահեն, չարեն, չարիքեն ու չարութենեն։ Եվ ադորամար է, որ աստվածային իմաստություն խնդրելը դուր մեզի իմաստությունը, որբեսի փարին խորհինք, փարին խոսինք եւ փարին կործենք։ Որբեսի անով փարությամբ լեցված եւ փարին խոսիլ, փարին կործել, փարին մտածելը ուրիշ բան չէ, եթե ոչ փարությամբ, որ նույնիկն աստվածային առաջնորդությամբ, որտեղ վերջո մեծ արուս երդասարդ եփով դեսե փարի վարդավետ Քրիստոս իրեն հարց կուտար։ Ինչու զիս բարի գամբանես, որտեղ մեկ է փարին, ով է փարին, Աստված։ Մենք հաճախ կսենք այսինչ անձը փարի է, ինչով փարի է։ Ինչ բանի մեջ փարությամբ, ինչ փարություն ունի։ Համեմատաբար որու հետ փարի է, որտեղ բացարձակ փարին Աստված ինք է, բացարձակ ճշմարիտը Աստված ինք է, բացարձակ սուրբը, արդարը Աստված ինք է։ Հետևաբար մեր արդարությունը, մեր սրբությունը, մեր փարությունը խորքի մեջ ուքա իր մեր ուրիշ ոչ մեկտեղ են, որտեղ մենք որպես մարդ արարածներ չունենք այդ փարությունը։ Չենք կրնան ունենալ այդ փարությունը միայն ու միայն աղբյուրեն Աստծո Հիսուս Քրիստոսեն։ Եվ հետևաբար իբրև այդպիսին իր անարատության մեջ ապրող քալող մարդը նաև անոր որդիները իր ետևեն երջանիկ պիտի ըլլան։ Արտահայտություն մնե անձը ոչ թե միայն ինք արդարությամբ, անարատությամբ ապրող քալող մարդ, այլ նաև իր կյանքի օրինակը փոխանցիկ կդառնա, կփոխանցվի սերունդ թե սերունդ, մանավանդ երբ որ քալիք սերունդներն գնային անոր օրինակին։ Եվ ատորամարալ Աստված ինչ պիտի սեր։ Աստված պիտի սեր, երբ որ ես գործնեմ անձը, այդ օրհնությունը գերտա մինչև 1000 սերունդ։ Տեսեք այնպիսի օրհնությունը, որ կփոխանցվի սերունդ թե սերունդ, մանավանդ երբ որ քալիք սերունդներն նային այդ անձին, նային այդ անձին օրինակին, թե ինչպիսի անարատությամբ ապրեցավ իր կյանքը,
ինչպիսի արդարությամբ ապրեցավ իր կյանքը։ Եվ ոչ թե ընդօրինակելու այս աշխարհի, այսպես ասած, ապրելակերպը, կենցաղը, մտածելակերպը։ Եվ տեսեք, արդեն ինքնին խոստում կդառնա։ Եթե իր անարարության մեջ քալով արդարը գա, ուստի ուրեմն անոր որդիներն ան իր յետևեն անոր պատճառով երջանիկ պիտի ըլլան։ Տեսեք, անարարությամբ ապրվելի կյանքը իր արդյունքը ոչ թե միայն անցին, այլ նաև անցեն անթին քալիք սերունդներու մեջ կերևի։ Եվ անոր ուրախությունը ոչ թե միայն անձը ինք վայելի կունենա, այլ այդ ուրախությունը նաև կփոխանցվի, այդ երջանկությունը կփոխանցվի քալիք սերունդներու վրա։ Դատաստանի աթոռը նստող թագավորը իր աչքերով ամեն չարիք կծրվե։ Թագավորը ինչու այնտեղ նստած է սիրելիներ, որպեսի հետևի, թե բնակիչները ինչպիսի կյանք մգաբին։ Եվ եթե այնտեղ այդ արդար թագավորն է, որ այնտեղ նստած է, ճշմարիտ թագավորն է, որ այնտեղ նստած է, ուրեմն իր հայացքը այնպիսին է, որ չուզ է այդ քաղաքացիներուն, այդ բնակիչներուն մեջ չարություն տեսնել։ Իսկ եթե ոչ արդար, ոչ ճշմարիտ թագավոր է, ընդհանրակը ինք առավել եւս հաճույքը պիտի ունենա այդ բնակիչներուն մեջ չարությունը տեսնելու։ Բայց այստեղ տեսեք որու մասին է խոսքը։ Քրիստոսի մասին այն ճշմարիտ թագավորը, երբ որ ներկայություն է, եւ այնտեղ իր քահին վրա նստած է, եւ հիմա ուր է Քրիստոս թագավորի ներկայությունը մեր կյանքի մեջ։ Եթե մեր կյանքերը իբրև քահեր են, որոնց վրա նստի նաեւ Քրիստոս ինք, այսինքն ավելի բարձ բացատրությամբ, երբ որ Քրիստոսի ներկայությունը կա մեր կյանքի մեջ, իբրև թագավոր ներկայություն, անոր աչքերու հայացքը, անոր ներկայությունը չարդոներ, որ չարիքի ինքը մոտենա, այլ ընդհանրակը չարիքը կվանե, չարիքը կհերացնե։ Որտեղ նաև անոր աչքերը, երբ որ հայտությունը Հովհաննես կգարտանք, այնտեղ կներկայացնե Հիսուս Քրիստոսը, ըստ համար անոր աչքերը գրագի փոցի պես են։ Որտեղ այնպես ինչպես գրագը ինքը այրող է, այնպես ինչպես գրագը ինքը փչացնող է, այնպես ինչպես գրագը ինքը փյուրեղացնող է, մաքրող է, նույնպես է Քրիստոսի ներկայությունը չարիքը գայրե, չարությունը գվանե եւ անձը կփյուրեղացնե, կմաքրե, պայմանավ, որ թագավորի ներկայությունը ըլլա մեր կյանքերու մեջ։ Ով կրնա ասել, թե իմ սիրտը սրբեցի, իմ մեղքես մաքրվեցա։ Երբ որ թագավորը այնտեղ ներկա է, ով կրնա ասել անձը ինք, որ ես իմ մեղքերս սրբվեցա, մաքրվեցա, ես մաքուր եմ։ Բացի եթե երբեք Հիսուս Քրիստոսով։ Որտեղ սիրելիներ առանցին մենք ի վիճակի չենք, մենք ըս մեզ մաքրելու։ Հիշենք Ծննդոց գիրքի թեփքը։ Երբ Ադամն ու Եվան մերկ էին եւ ուզեցին իրենց մերգությունը ծածկել, իրենց կարողությունը հազիվ թզենի դերերներով ծածկոցնել շինել էր։ Ավելին չէին գրնար։ Եվ անորամար է, որ իրենց մերգությունը ծածկելու համար Աստված ինք նախաձեռնություն արավ։ Աստված ինք տվավ գաշի հանդերձներ, որպես իրենց մերգությունը ծածկեն։ Նույնպես ան մաքրվելու սրբվելու համար մենք կրնանք հազիվ մեր արդակին բաժինը մաքրել, մեր արդակին գերդը լվալ, սրբել, բայց ներքինի բարակային չենք կրնար, մեր մտքերը չենք կրնար, մենք կփորձենք հաճախ, մենք կփորձենք մեր ջիկը, ամեն իքին, մենք կփորձենք, բայց չենք կրնար։ Մանավանդ, երբ որ այնտեղ նստած է թագավորը, եւ այնպիսի թագավորը, որուն աչքերը արդեն գրագե փոցի բեղս, որ կթափանցեն մարդուս ամբողջ մտածումներուն, մարդուց խորհուրդներուն, եւ գիտե մեր մտածելակերպը, գիտե մեր խորհուրդները ինչպիսին են, ինչպես կրնանք ասել, որ մենք մաքուր ենք, այո մենք մաքուր ենք, ինչով, իրմով, Հիսուս Քրիստոսով, եւ ադորաման հիշեցենք, ոտը լվայի արարողությունը, վերնադան մեջ, եւ գսե Քրիստոս կողնոց կապեց, ձունգի կալով իր աշակերտներուն ոտքերը լված,
Եվ դառնալով Պետրոսին, երբ որ գարկը հասավ, Պետրոս ինչ ասավ։ Քավ լիցի, որ դու իմ ոտքերս լվաս։ Քրիստոս կսի, եթե քու ոտքերդ չլվամ, դու ինձ հետ բաժին պիտի չունենաս։ Այնադեմ Պետրոս դառնալով ասե, ուրեմն ոչ թե միայն ոտքերս, այն նաև գլուխս ա լվա։ Կսե գլուխդ մաքուր է, ոտքերը դե որ պետք է լվացվի։ Ինչպես գլուխդ մաքուր է, ոտքերդ լվացվի։ Գլուխդ մաքուր է ասելով կնշանակե սիրելիներ, գլուխը ով է։ Եկեղեցվո գլուխը Քրիստոս է։ Եվ Քրիստոս ինքը մաքուրն է։ Անմեղն է։ Իսկ ոտքերը մենք ենք, մեր բաժինն է։ Աշխարհին հետ կապված բաժինն է։ Ոտքերը դե որ պետք է լվացվի։ Որտե ոտքերը դե որ փոշոտած են, փոշիներու մեջ են։ Ոտքերը դե որ ցեխոտած են, ցեխի մեջն են։ Որ մեղքի արտահայտությունն է։ Ուրեմն ինչպես կրնանք ասել, որ մենք լվացված ենք, մենք մաքրված ենք։ Մաքրված ենք, լվացված ենք Հիսուս Քրիստոսով։ Իսկ մենք ըստ ինքյան անգարելի է։ Եվ հետևաբար մեր հիմա աղոտ կգլա, մեր խնդրանք կգլա։ Մաքրե մեզ, որովհետեւ գարենանք ասել, որ քեզմով մաքրվեցանք, քեզմով սրբված ենք, քեզմով մեր մեղքերու քավություն եւ թողություն ստացած ենք։ 10-րդ համար երկու տեսակ գշիրք կա, գշիրքի քար, երկու տեսակի չափ կա, չափի տեսակ, որոնք երկուքն ալ բիղծ են Աստծո առջև։ Երկու տեսակը կարելի անոր մեջ տեսնել սիրելիներ, արուձախի, առնելու հadouk քարեր գշիրքներ, չափանիշներ, ձախելու ժամանակ հadouk քարեր, չափանիշներ։ Բայց երբ որ այս քարերը քնելու Ձախելու, վաճարելու բարակային, ոչ մեկ բարակային, երբ որ արդարությամբ են, ապա այնադեն Աստծո օրհնությունը կա։ Իսկ երբ որ արդարությամբ չեն, գեղձիկով են, գեղձավորությամբ են, այնադեն Աստծո աչքին երկու բարականերուն ալ բիղծ են։ Ըստ գուզեգան հիշեցնել, թե որքանով մեր արուձախը, մեր վաճառքը, մեր աշխատանքը առնեն դալը որքանով Աստուծո կամքին համաձայն են, որքանով արդարությամբ են, որքանով արդարությամբ են։ Մտածել ուտա մեզ մեր յուրաքանչյուրին։ Թե աշխատանք որ գնենք, այդ աշխատանքները որքանով արդարորեն եղած աշխատանքներ են։ Որոնամար Երեմիայի գրքի մեջ դերը գիշեցն է, թե ժողովրդին մեղքը նաև ոչ թե միայն գուրքերու երթալ եւ անոնց պաշտամուն կնելն էր, այն նաև մեղքը գաշարագերությունն էր, մեղքը նաև արդարին իրավունքը խլելն էր, մեղքը նաև գշիրքի չափերը խաղալ անոնց հետ խախտելն էր, այլ խոսքով առօրյա կյանքը իրենց արդարորեն չէին ապրեր։ Նմանություն կա այսօրվան իրականության հետ։ Նմանություն կա այսօրվան շուգայի հետ։ Նմանություն կա այսօրվան արևդուրին հետ։ Եթե կա, վստահ է, որ կա, ապա ինչ պիտի լաբեր սպասումը, եթե ոչ այն ինչ, որ եղավ սպասումը Երեմիայի մարգարեի օրերուն։ Եվ որ գարտանք Երեմիայի գիրքը, այնտեղ կներկայացվի, թե ինչ կսպասվի այս ժողովրդի գլխուն, նույնն է նաև պիտի սպասվի մեզի այսօրվան ապրող ժողովրդի գլխուն։ Մինչև անգամ դղումը վարքին մաքրությունը եւ ուղղությունը անոր գործերեն կհասկացվի 11-րդ համար։ Բար ժողովրդային բացատրություն մգավորվի, ձարը գջանցվի իր բդուղեն։ Նույն այդ խոսքին արտահայտությունն է, որ գսե այստեղ, մինչև անգամ դղումը վարքակիցը եւ այդ վարքակիցի մաքրությունը եւ ուղղությունը գկիցվի անոր գործերեն։ Այսինքն ինչպեսի գործ կնեմ, գործերը ինքնին արտահայտի չնեն, բացահայտի չնեն իմ նկարագրիս։ Եթե արդարորեն գործեն, ուրեմն արդար նկարագիր ունեն։ Եթե գեղձավորությամբ գործեն, իմ գործերս
իբրև արդյունք, իբրև հետևան գեղեցիկ են, կնշάει գեղձավոր նկարակիր ունեն։ Եվ հստակ է, չկա, որ չբացահայտվի, թե ինչպիսի նկարակիր ունեցող անձնավորություն մնեմ, ես կամ մենք որպես մարտարարածներ։ Որտեղ վերջիվերջո աշխատանքը ինքնին գուկա ցույց տալու անձին վարքագիծը, անոն նկարակրային գիծերը, անոն ուղղությունը, մտածելակերպը, ապրելակերպը, որոնք կարգայդվին, ուզենք կամ չուզենք, որքանալ փորձենք չհայտնել, չբացահայտել, բայց վերջիվերջո աշխատանքները, որը ուրիշ բան չեն, եթե ոչ ինչ որ իմաստություն խնդրեցինք խորհելու, խոսելու եւ փորձելու, այդ իմաստությամբ կարգայդվին նաեւ մեր խոսքերը, մեր խորհուրդները, մեր մտածումները ստայնում կդասավորվին, կկարգավորվին, որովհետեւ ստայնում նաեւ արդյունք տան, աշխատանք կնեն, կորձ ցույց տան։ Իսկ եթե դեպք իմաստությամբ չեն, ուղիղ այդ վարքագիծի մեջ չեն, ուրեմն մեր մտածումները ստայնում, մեր խոսքերը եւ գործերը իրենց հետևանքը ունենան։ Լսող ականջ եւ տեսնող աչք երկուքն ալ դերը ինք ստեղծած է։ Լսող ականջ եւ տեսնող աչք դերը ինք ստեղծած է։ Նաեւ մեր միտքը ուկա Սամոս 2-ի բարերը երբ որ կհիշեցնե անմիդին եւ գսե ով անմիդ այն Աստվածը որ աչք դվավ քեզի միթե ինքը չի տեսներ եւ այն Աստվածը որ քեզի լսող ականջ դվավ միթե ինքը չի լսեր եւ այստեղ հիշեցում մնե աչքի եւ ականջի թերը դերը անորը ստեղծիչ արարիչը թե որքանով այս աչքն ու ականջը ես կօգտագործեմ որպեսզի հաճելի լա իրեն որով իմ տեսածից եւ իմ լսածից համաձայն նաեւ ինչ դերի ունենա գշրել արժևորել թադել տատաստաննել եւ եթե եք Աստված ինքը ստեղծած է ինք տված է եւ լսելը եւ տեսնելը եւ լսելու ականջը եւ տեսնելու աչքը հետեւաբար որքանով այս երկուքը օգտագործել այնպես որ Աստծո կամքին համաձայն լինի։ Եվ իզուր դեր չէ, որ մգրտության բաղուն, երբ որ մարմնի անդամներու բաժինը, որոնք գոծվին Սուրբ Միրոնով, եւ այնտեղ աղոթք մնե որ գարդասանվի, եւ աղոթք որպես գխնդրվի, որ այս Սուրբ Միրոնը ըլլա նաեւ որպես բահաբան, որպես պաշտպան, այն աչքերուն, որոնք միայն տեսնեն ինչը, տեսնեն ճշմարիտը, տեսնեն արդարը, լսեն ինչը, լսեն ճշմարիտին ցայնը, լսեն նաև արդարին ցայնը, այլ խոսքով Աստծո ներկայությունը տեսնելու եւ Աստծո ցայնը լսելու։ Այլևս այս աչքերը շատ բաներ կտեսնեն։ Եվ այս աչքերը տեսնելու նաև իրենց սիրտը դիդուզե, իրենց ախորժակները պիտի բացվին։ Այս ականջը շատ բաներ կլսեն եւ լսելով ինչ տեղի պիտի դա, կամ փամփասանքի, կամ զրպարտության։ Եվ սակայն երբ որ այս ականջը կլսե ինչ որ Աստծո պատկամներն են, եւ որ այս աչքը կտեսնի ինչ որ Աստծո տվածն է, այնանեն նաեւ ինչ տեղի կունենա, արդյունքներն ալ ըստ այնմ գլան։ Մենք հաճախ կմոռնանք, որ այս աչքը եւ այս ականջը որ դրված է, կօգտագործենք հաճախ, սակայն առանց անդրադառնալու, թե ինչ բանի համար կօգտագործենք եւ ինչպես կօգտագործենք։ 13-րդ որ դարձյալ մեկ այլ ուրիշ արտահայտություն մնե ձուլության կամ աշխատասիրության մասին եւ որ գսե քունը քնանալը մի սիրեր որովհետեւ չախկատանաս աչքերդ բաց կնշանակի արթնցիր որովհետեւ հացով կշտանաս քնանալը նախ հատուկ է եւ հաջող չեն անդրադառնալ թե որքան օգտակարություն ունի գիտեք նաեւ ժողովրդային բացատրությունը գա որ գսվի Սմերու քնանալով գմեցնա, ուրեմն պետք է հաջող նաև մենք գալ քնանան, չէ այդ մասին չէ խոսքը, քնանալը ճիշտ է, Աստծո կողմէ դրված շնորհք մնե, Աստծո կողմէ դրված փառիք մնե։ Այսօր հաջող կդժվարանանք նաև քնանալու, որովհետև մեր մտքերը այնքան զբաղ են, այնքան մտահոգությամբ լեցուն են, որ հանգիստ չեն, երբ որ հանգիստ չեն, կաշխատին միշտ, նաև կդժվարանանք քնանալու մեջ։ Իսկ մյուս կողմէ քնանալը նաև Աստծո կողմէ դրված շնորհք մնե, որ առավոտուն ամբողջ օրվա ընթացքին այս օգնած մարմինը իր հանգիստը գտնե։
Բայց այստեղ ասված քնանալը, տեսեք ինչպես քինիի բարակային, այստեղ նաև քնանալ հասկացողությունը ասել գուզե ձուլության արդայնությունը եղող քնանալու մասին է։ Քնանալը մի սիրեր։ Այսինքն երբ որ ժամանակն է արթնալու արթնցիր, երբ որ ժամանակն է քնանալու քնացիր, եւ ոչ թե երբ որ ժամանակն է արթնալու քնացիր, իսկ երբ որ ժամանակն է քնանալու արթնցիր։ Եվ տեսեք այս զսկուշավորությունն է կամ այս հիշեցումն է որ գնեն, քնանալը մի սիրեր, ինչու, որովհետեւ չհաղթանաս, գնաճան երբ որ ժամանակն է արթնալու եւ արթնալով ինչ պիտես, իրենցած աշխատիս, իրենցած պիտի կործես, որովհետեւ չհաղթանաս, եւ ինչ բանի մեջ չհաղթանաս, ոչ դարձյալ նային գալու մեջ այդ հոգեվոր բաժինը եւս, աղքատությունը ոչ թե միայն նյութական աղքատության մասին, այլ նաեւ հոգեվոր իմաստով արթնալու, որտեղ հաջող նաեւ ինչ տեսակի քնանալ գա, եւ որ Քրիստոս կսեր իր աշակերտներուն արթուն եղեք, մի քնանաք, ինչի մեջ, մեղքի մեջ չինալու համար, որպեսզի չհաղթանանք, այլ երբ որ արթուն ենք, երբ որ գաշխատենք մեր հոգևոր փրկության, մեր հոգևոր սնունդի, ինչով կլեցնենք մեր այդ հոգևոր կյանքը, Աստծո ներկայությամբ, այլ խոսքով ինչով կլեցվի մեր այդ հոգիները, հարստությամբ, որպեսզի չհաղթանանք, այլ ընդհակառակը Քրիստոսով հարստացած, Քրիստոսի ներկայությամբ հարստացած, ուրեմն բաց աչքերդ, որպեսզի հացով կշտանաս, եւ ինչպիսի հացով, սովորական հացով, ժամանակավոր է, այսօր հաջող նաև բժիշկը գարքիլ է հաց ուդելու, քիչ հաց կեր, այսինչ տեսակի հաց կեր, սև հաց, ջերմակ հաց, փարակ հաց, ինչ գիտեմ ցորենով հաց, քարիի հաց, հազարում եք տեսակի հացերու տեսակներ, բայց այստեղ ինչպիսի հացով պիտի կշտանա, Հովաննես ավետարանիչ 6-րդ գլուխ Քրիստոս կսե, Ձեր հայրերը անաբադի մեջ մանանա հացը գերան, բայց մերան, իսկ ես ձեզի պիտի դամ ուրիշ հացը, ով որ ուդե այդ հացեն պիտի չանոթենա, այլ պիտի կշտանա, ինչ հացով, Քրիստոս հացով, բաց աչքերդ, որպեսզի հացով կշտանաս, բացվեցան աչքերը այն աշակերտներուն, Էմաուսի ճամփորդներուն, որոնք երբ որ դուն մտան, իրենց հետ Հիսուս հարուցյալ փրկիչը նստեցավ սեղան, եւ երբ որ հացը փեգանեց սկսե, եւ իրենց տվավ, իրենց աչքերը բացվեցան, եւ հասկացան, որ իրենց հետ եղողը իրենց Տերն ու Փրկիչ Հիսուս Քրիստոսն է։ Հետևաբար մենք այսօր սիրելիներ, փանանք մեր աչքերը, ամեն անգամ երբ ներկա գլանք բادرակի սու խորհրդին, թող բացվի մեր աչքերը, որպեսզի այնտեղ տեսնենք, որ բար սովորական հաց ու քինի չէ, այլ նույնիսկ Հիսուս Քրիստոսի փրկական մարմինն ու արյունն է, որպեսզի երբ որ այդ հացեն ջաշակենք, գշտանանք, այնպիսի հացը, որ մեզի այդ քեղեցկությունը ուտա, մեզ այդ հարստությունը ուտա, մեր այդ ծարավը գհակեցնե, մեր այդ անօթությունը գհակեցնե։ Թող որ իրավես, երբ ներկա գլանք բادرակի խորհրդին, թող բացվի մեր աչքերը, որպեսզի տեսնենք իր ներկայությունը։ Եվ իր ներկայության վայելք ունենալով, որ մենք երբ որ դուրս ուկանք այդ արարողութերեն, մեզի հետ դանինք, հոն ուր որ գարիքը գա, մեզի հետ դանինք, հոնուր որ այդ ծարավը գա, որպեսզի մեր անած այդ հակեցումը, մեզի հետ փերած այդ լույսը Քրիստոսի բաժնած լանք մեր շրջապատին, աղոթենք։ Բահաբան ամենայնի Քրիստոս, աչքո հովանի լիցի վերամեր, իդվե և իքիշերի ինստիրի դանի կնալի ճանապար, ինընջել և իհարներ զիմեր բեքսասանեց այց և ողոր միակ ու արարացոց և մեզ սպաս մամեղացս, ամեն։